Ciorchian chidăr ne-nentez, vaț, vaț. Papanelu aire nici andore, mec nume, țara iuțean. Orice vom sare ruceana par, orice vom ieri cu tari dășvar. Տարեք, լսեք, ուրեմն ինչ կենինք։ Ճաղապշը ստեղ կանած երկիգը, դուք ես կոմից դանդաղ ծերած, վազելով կուկակ, ստե զենքերը պայած, յանի կարագե կտշտամին են կոմնը, էլի կարագելով կերտակ, հասկծակ։ Եղավ Մինաշ ջան, բայց ջուրը ինչ անեմ։ Այդ ջուրը պետք է մնա մեր տեղը, հիմա ցեղ պետք է ենք, որ սողալով, բանով մեջի ծերտանք, ոչմ տեսեք ինչ կլի պետք է նկարեն։ Հա բայց մոմը, ինչ մոմ այդ տղա։ Բա, եթե մոմ չեղավ, էլ ինչ կլի։ Հավարտում հերիք է զավզագություն ունես։ Դավա յացեք սաղը դեսկում, էլ է։ Համի, լսեք, հենց էցի պատրաստ, գնաց, ճամշեք երկե, դուք դանդաղ ծրած, պես հետևով կանցնի, եղավ, հասկացաք։ Եղավ։ Պատրաստ։ Մատորից մտնում ենք։ Հա, հա, մատոր, գնաց։ Տիպի բորան մուտքի շերին, բադադեր պետային, պամպուշները խաչկատ վտալուկ, ուսին հրացան մոսենին, պամպուշները խաչկատ վտալուկ, ուսին հրացան մոսենին։ Օ, պոպ, ստոպ, ստոպ, չեղավ, չեղավ, լսաղետ հետեքի։ Այդ տղա ես քեզ ցեցի հետևից կանցնես ու տանդաղ ծրած։ Մի նորից լինի եկարեն։ Դու արի առաջ կայն։ Բայց հլը մի րոպե, ես չհասկացա, հիմա մենք հարձակվում ենք թշնամու վրա։ Հա։ Հա բա տենց ասա այդ ցավը տանեմ, ես գիտեմ թշնամին ա մեր վրա հարձակվում։ Հա ուրեմն, եթե թշնամին մեր վրա հարձակվի, ուրեմն ասենք դանդաղ բլի երբա։ Լավ, ժամանակ չկա, նորից գնենք, համբարձում ամեն ինչ պարզ է։ Հա։ Գնացինք։ Էլի մատորից ենք, չէ՞ գնում։ Հա, հա։ Պատրաստ, մատոր։ Իփի բորան մուտքի շերին, Ba da de erfet dai, am pușnera usin paluc, usin rațan mosenin, am pușnera el caș capitaluc, usin rațan mosenin, caș pe dai. Sto, abric, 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 e de gec, e de gec, abric. Ago pe ane ciure pe, pe lor arten cehab disar keng. Հա, իսկ մնացածը տեղեք պարկինգը, այստեղ պարկինգը բացի ճամշանից, լավ էլ է, պարկեք զենքերն առաջ, Հակոբյան Վեդրոսն է բեր։ Պարկա, կարակ, դու ի հետ գնա, դու տեղեքից հետ գնա։ Ահա։ Ճամշ մեկ չմես կոմ արի, մեկ չմես կոմ արի։ Տեղեք դու զենքերը պարկենք ու յանի կրակեք, ճամշ այդպես սուսիտ սիրուն, եղավ, այդպես, ահա։ Պատրաստ։ Պատրաստ տեղեք ջան։ Գնացինք։ Հլը մի րոպե, հիմա մատորից կրակում է։ Տոնե, հա էլի վար։ Մատոր։ Ճաչ պետայիներ, ճան պետայիներ, ձեր մայրերա ձեզ ուրման, մշոց ուղված կարապետ, թող լինեն ձեզ մահապան, մշոց ուղված կարապետ, թող լինեն ձեզ մահապան։ Ստոպ, ստոպ, ապրի, ընդիրե, մալադես։ Տեղեք, բայց մեզի գերի է պետք, մետ հարց ինչ ալ ուզենք։ Լավ կլնի, ամուջան, լավ կլնի, ապրոզիկան, լավ կլնի։ Տեղեք, Մինասը ձեզ կանչում ա։ Ինչի համար։ Պիտի նկարվեք։ Այսինքն ո՞նց նկարվեք։ Եկեք կտենանք։
ֆիդայիներ, ջան ֆիդայիներ, ձեր մայրեր, ձեր ծուրբան, մշոս ու բան, սուկ կարապետ, աղ լինի ձեզ բահապատ։ Կանչելեր Մինասյան։ Հեգան, հա, կերիները, եսեք, եստեղ կելիպ կնգարեն, ու ձեզիս պես միադեր խետի, դու պյանի թեշնամուզ իվորներն եք, հլ արեշտեք, արեքստեղ պես կայն եք, հլ արակ, ժամարակ չկա, մեշկով ընդեղ դինայեք դու, այդպես, եսեք, սիկ շատ լուրջ պան է, խնդար, ժպտատ պես պան չգնի, իսկ դուք տեղեք, կնացեք են Հակոբյանի սարկած ցեխով, երեսները ցեխոտեք ու արեք, դավայ, շուշուտ, արեք, որ դիկ սկսենք, մատորից ցեխոտվում ենք, չէ արդե, շուշուտ, ցեխոտի արի, ես նար ճանք, չմերանք է, ռիսո է տարանք, ենքոմ յա, ընդիր է, դույն է, լսեք իշկեր է, որ մենք էրտակ այն ընդեղ, սողալով սպես գյոզերով կուկակ ու գերինեինք վերսնեք, ճամշ, դու է տղեք երկերտաս, դու իրանց թեմից երկելով կուկաս, այստեղ կանիսկը շարնագեսկ երկելը, դու գյոզերով կուկակ ու թշնամում կերիք վերսնեք, �